Ողջույն։ Նկատած կլինեք, որ վերջին տարիներին ամառը Հայաստանում առանձնահատուկ շոգ է լինում։ Գիտնականները պնդում են, որ վիճակը չի թեթևանալու, շոգը կդառնա ավելի շոգ, ցուրտը ավելի ցուրտ։ Փորձեցինք հասկանալ, թե ինչու։ Գլոբալ տաքացումը չի նշանակում համատարած ջերմաստիճանի բարձրացում բոլոր սեզոններին։ Գլոբալ տաքացումը նշանակում է ընդհանուր կլիմայական համակարգի խեղում։ Այսինքն, հենց դա կոնտինենտալությունն է, որ ձմեռները կարող ավելի ցուրտ լինեն, ամառները ավելի շոգ։ Վերջին 20 տարվա ընթացքում ամբողջ աշխարհում կլիման ենթարկվել է փոփոխության։ Տեղի են ունեցել կլիմայական գոտիների շեղումներ, տարեկան միջին ջերմաստիճանը աշխարհում բարձրացել է մոտ 0.8-տասնորդական աստիճանով։ Արամ Գաբրիելյանի համոզմամբ դա անմիջական կապ ունի մարդու գործունեության հետ։ Այն, որ այսօր նույնիսկ շարունակում են բանակցել կլիմայական, ոչ թե բանակցել, նույնիսկ սագարկել կասեի, կլիմայական կաթը չկա, այլևս դա քննարկման առարկա չի, դժբախտաբար իսկապես մնացել է որպես սագարկության առարկա։ Այն երկրները, որոնք նավտարծունահանող են, եւ նրանց տնտեսության զարգացումը կապված է հատկապես նավտարծունաբերության հետ, նրանք սովորաբար շատ փորձում են գտնել ուղիներ ցույց տալու, որ դա այնքան էլ մարդկային գործունեության արդյունք չի, մեղմ ասած։ Բայց այլևս դա բանակցությունների ընթացքում, միջպետական բանակցությունների ընթացքում, այլևս չի քննարկվում կլիման փոխումը թե չէ եւ անթրոպոգենը թե չէ, դա արդեն ընդունված է որպես փաստ 2007 թվականից։ Եվ ընդհանրապես խոսքը գնում է ինչ անել։ Այս կապակցությամբ Ճապոնիայի Կիոտո քաղաքում ընդունվեց արձանագրություն, որի համաձայն աշխարհի զարգացած պետությունները պարտավոր են կրճատել ջերմոցային գազերի արտանետումները, որպեսզի միջին տարեկան ջերմաստիճանը աշխարհում չբարձրանա 2 աստիճանից ավելի։ Կղզի երկրները նույնիսկ համաձայն չեն 2 աստիճանի, նրանք կազմել են մի մեծ բլոկ, բանակցային բլոկ, եւ պահանջում են, որ 1.5-տասնորդական աստիճանից ավել չլինի, որովհետեւ 2 աստիճանի դեպքում շատ կղզիներ կհայտնվեն օվկիանոսի ջրերի տակ։ Այսօր արդեն օվկիանոսը բարձրացել է 17 սանտիմետր, եւ կան կղզիներ, շատ ցածրադիր փոքր կղզիներ, որոնք արդեն վերանում են, օվկիանոսը արդեն ցածկում է ջուրը, և արդեն առաջի էվակուացիան եղավ մոտ 3 տարի առաջ մի կղզուց բնակչության էվակուացիայից։ Ընդունված է համարել, որ օվկիանոսների ջրի մակարդակը բարձրանում է հիմնականում Գրենլանդիայի և Անտարկտիդայի սառցադաշտերի հալման հետևանքով։ Սառցադաշտերը հալչում են ջերմաստիճանի բարձրացման հետևանքով, սակայն ջրի մակարդակի բարձրացման հիմնական պատճառը ջրի ընդարձակումն է։ Եթե 2 աստիճան ջրի շերտը, ասենք 300-400 մետր խորությամբ ջերմաստիճանը ընդհանուր մի 2 աստիճան բարձրանա, ինչքան կընդարձակվի։ Միայն ընդարձակման հետևանքով մոտ 1 մետր է ստացվում։ Կլիմայի փոփոխությունն իր անմիջական ազդեցությունը ունի մասնավորապես Հայաստանի վրա։ Այս վերջին 20 տարիների ընթացքում ակնհայտորեն դա նկատվում է, եւ ոչ միայն ջերմաստիճանի չափումների միջոցով, այլ նաեւ օրինակ անտառային գոտու մեջ արդեն տափաստանային բուսականություն է հայտնվում, այսինքն կլիմայական գոտիներն են տեղաշարժվում։ Նախանցալ տարի անտառ ավելի շատ էր այժվել, քան դրան նախորդող 9 տարիների ընթացքում, պատկերացնում եք։ Ջրային ռեսուրսները, որոնցով առանց այդ էլ Հայաստանը առանձնապես հարուստ չի, ավելի կնվազեն եղանակի ջրայնության բարձրացման արդյունքում, սակայն այս խնդիրը կարող է լուծելի լինել։ Այսօրվա մեր ոռոգման ցանցերում 85% կորուստ է։ Դուք պատկերացնում եք ինչ պոտենցիալ է։ Բավական է այդ կորուստները նվազեցնել, ասենք 10%-ով նույնիսկ։ Մենք փաստորեն կարող ենք ասենք, որ ռեսուրսային մասով մենք կարող ենք ադապտացվել, այնպես չի, որ անհնար է։ Գլոբալ տաքացումը դանդաղեցնելու, իսկ լավագույն դեպքում կանխելու համար, ըստ գիտնականների, անհրաժեշտ է պակասեցնել մթնոլորտ արտանետվող ջերմոցային գազերի ծավալը։ Եթե առայժմ այդ պարտավորությունը ստանձնել էին զարգացած պետությունները, այժմ բանակցություններ են գնում ստեղծել Կիոտոյի արձանագրությանը հաջորդող նոր արձանագրություն, որին կմիանան աշխարհի բոլոր երկրները։ Այս կապակցությամբ հուլիսի 2-ից 4-ը Հայաստանում կկայանա միջազգային կոնֆերանս, որին կմասնակցի մոտ 50 երկրի ներկայացուցիչ։ Մնացեք մեզ հետ։